Իրավական շաբաթ։ Ինչ դրսևորումներ է կոռուպցիան ունեցել Հայաստանում եւ ինչպես դրա դեմ պայքարել։ Նոր սահմանադրություն, ինչ քայլեր են ձեռնարկվելու մայրօրենքի փոփոխությունից հետո։ 2015 թվականին կոռուպցիան մեր երկրում տարբեր կերպ է դրսևորվել ու տարբեր ոլորտներում։ Համար 1 խնդիր այս տարի դարձել է բիզնես ոլորտում այս արատի վերացումը։ Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի նախագահ, քաղաքացիական հասարակության կազմակերպությունների հակակոռուպցիոն կոալիցիայի քարտուղարության համակարգող Կարեն Զադվենը նշում է, որ բացերը վարչարարության ու իրավական կարգավորման դաշտում են։ Եթե բիզնեսի հետ ավելի պարզեցվի ընթացակարգերը, ավելի քչացվի շփումը հարկային մարմինների հետ, բիզնես կազմակերպությունների, ուրեմն պատասխանատուների, բնականաբար կոռուպցիոն ռիսկերը շատ ավելի քչանան։ Բայց այս առումով շատ կարևոր է, որպեսզի բիզնեսը ինքը օրակարգը թելադրի և կառավարությունն էլ հասկանա, որ սրանք պետք է այս խնդիրներին արագ արձագանքի ու համապատասխան ընթացակարգ է ստեղծի։ Եթե ուշացնի, ինչքանով ուշացնի, այնքանով շատ ավելի ուրեմն կվտանգի բիզնես կազմակերպությունների ներսում ու դրսում այդ ռիսկերի չեզոքացման խնդիրը։ Հիմա դրա համար շատ կարևոր է, որ այսօր կամք կա կառավարության կողմից, քաղ հասարակության կողմից, բիզնեսի կողմից եւ այս երաչափ ձևաչափով մենք այս խնդիրները վերենք բարձրացնում։ Ընդրական կոռուպցիան կամ էլ հանրակրվեի ժամանակ դրսևորված կոռուպցիոն երևույթները այս տարի կրկինի հայտի եկան մեր իրականությունում։ Դեկտեմբերի 6-ին ընդրական հանրակրվեի ժամանակ եղան գումարներ բաժանելու, երթուղայիններով մարդկանց տեղամասեր տեղափոխելու եւ այլ կոռուպցիան երևույթներ։ Այս իրավիճակին վերջտալու համար Կարեն Զայդանյանը նախ առաջարկում է ընտրությունները դարձնել ոչ թե իրավունք, այլ պարտականություն, ինչպես նաեւ արգելել մարդկանց երթուղայիններով տեղամասեր տեղափոխելը ու ամենակարևորը՝ ունենալ քաղաքական կամք։ Եթե քաղաքական կամք կլինի, ամեն թեկուզ ոչ լավ օրենքն էլ կիրառելով, լավ կիրառելով մենք լուրջ արդյունքների կհասնենք եւ ընտրական ուրեմն կոռուպցիան մենք կբացառենք ու ընտրական խախտումները։ Եթե սա էլ չի գործում, ամենակարևորը դա վերահսկողությունն է հանրային, դա ինչպես կուսակցությունների կողմից, այնպես էլ քաղաքացիական հասարակության կողմից։ Առնվազն 1997 ընտրատեղամասերում պետք է կարողանան կուսակցությունը եւ քաղ հասարակությունը ապահովել երկուական ներկայացուցիչ, որոնք կրում են իրենց արժեքները, որոնք կարող են պայքարել ընտրախախտումների դեմ եւ ունեն հակակոռուպցիոն լուրջ ընկալում։ Եվ գտնում եմ, որ Հայաստանում ընդհանրապես կարելի է այս 3 բաղադրիչները կիրառելուց հետո մոռանալ ընտրախախտումների եւ ընտրություններում քաղաքական կոռուպցիայի մասին։ Կոռուպցիայի դեմ պայքարի արդյունավետությունը քաղաքացիները նախ եւ առաջ պետք է առօրյա կյանքում զգան։ Վարչական կոռուպցիան նվազեցնելու համար հարկավոր է համակարգային փոփոխություն կատարել։ Այն հանրային ծառայողները, որոնք չեն համապատասխանում, պետք է միանգամից համակարգից դուրս մղվեն եւ նրանց տեղը գան նոր երիտասարդ կադրեր, որոնք համապատասխանում են այդ նշված չափանիշներին։ Թե ինչ ձեռքբերումներ ունեն կոռուպցիայի դեմ պայքարում այս տարի, արդարադատության նախարարի տեղակալ Սուրեն Քրմոյանն առանձնացնում է կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի ստեղծումը եւ ռազմավարության հաստատումը։ Ամենակարևոր խնդիրը նաեւ, որ այն փաստաթուղթը, որը հիմա վրա մենք ապագա տարիներին աշխատելու ենք, դա կոռուպցիայի դեմ պայքարի ռազմավարությունը եւ միջոցառումների ծրագիրն է, հավանության արժանացավ առաջին հերթին կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի, այնուհետեւ կառավարության կողմից, և արդեն իսկ մենք սկսել ենք աշխատանքները մեր գործընկերների հետ այդ ռազմավարության իրականացման ուղղությամբ։ Հաջորդ ձեռքբերումը քաղաքացիական հասարակության հետ համագործակցության ձևավորումն է։ Կարևոր է պետություն և քաղաքացիական հասարակության պլատֆորմի ստեղծումը, որը թույլ կտա մեր գործընկերների հետ քաղաքացիական հասարակության քննարկել տարբեր տեսակի հարցեր, մասնավորապես կոռուպցիայի քրականացումը, ապագա ինստիտուցիոնալ համակարգը և բազում այլ հարցեր։ Նոր սահմանադրության ուժի մեջ մտնելուց հետո առաջին հերթին պետք է կատարվեն օրենսդրական դաշտի համապատասխանեցման աշխատանքներ։ Իշխանական մարմինների գործունեությունը կանոնակարգող օրենսդրությունն ամբողջությամբ կփոխվի։ Այս մասին մեզ հետ զրույցում նշում է սահմանադրական իրավունքի պաշտպանության կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Գևորգ Մանուկյանը և հավելում, որ մյուս կարևոր քայլը կառավարման մոդելի ձևավորումն է լինելու։ Ազգային ժողովի լիազորությունների ժամկետը լրանալուց հետո նոր ընտրությունները պիտի լինեն հանրապետության նախագահի լիազորությունների
հնարավորությունը մինչև երբեք, ասեմ 18 թվականը, այդ դրանից հետո նախագահային վերաբերող հոդվածները այդ դրանից հետո ուժի մեջ կմտնեն։ Այսպիսի դրույթներ կան։ Արտահայտության նախկին նախարար Հովհաննես Մանուկյանը մասնակցել է թե 1995 թվականի սահմանադրության ընդունման, թե 2005 թվականին դրանում փոփոխություններ կատարելու գործընթացներին և ասում է, որ ծանր աշխատանք է սպասվում համապատասխան կառույցներին։ Անձնական փորձով նաև գիտեմ, որ սա ահռելի ծավալի աշխատանք է և այս խնդրով չի կարող զբաղվել մի ինստիտուտ, մի պետական կառույց, մի կազմակերպություն, սա պահանջելու է ուժերի լարում, պահանջելու է համապատասխան ժամանակացույցերի ճանապարհային քարտեզների մշակում։ Հովհաննես Մանուկյանը նշում է, որ շուրջ 2 տարի կպահանջվի, որպեսզի օրենսդրական բազան ամբողջությամբ ձևավորվի, սակայն մինչ այդ օրենսդրական բացեր չեն լինի։ Սահմանադրական լուծումները, որ կան, դրանք չեն թողել վակուումներ, այսինքն այնքան ժամանակ, քանի դեռ նոր կանոնակարգումները կլինեն և նոր ինստիտուտները, բարեփոխված ինստիտուտները նոր ռեժիմով կսեն գործել, առկա համակարգը շարունակելու է աշխատել։ Այնպես որ մենք բացեր չենք ունենալու։ Այն հարցին, թե ինչ դժվարություններ է ունենալու քաղաքացին նոր սահմանադրության օրենսդրական դաշտի ընդունումից հետո, Գևորգ Մանուկյանը պատասխանում է. Նույն դժվարություններն է լինելու, ինչ որ եղել է։ Ես որևէ էական տարբերություն չեմ տեսնում այս նախորդ սահմանադրության համեմատ։ Կառավարման ձևի փոփոխությունը, այն որ խորհրդարանական հանրապետություն է դառնում Հայաստանի Հանրապետությունը, ես որպես իրավաբան համարում եմ երկրորդական հարց։ Աշխարհում մենք գիտենք և նախագահական, և խորհրդարանական զարգացած երկրներ, դա էական չի։ Էականը այն է, որ տվյալ երկրում իրոք լինի իշխանությունների տարանջատում, իրոք լինի օրենսդիր գործադիր դատական երեք մարմինները, այդ երեք իշխանությունները իրոք լինեն անկախ։ Սակայն դեռևս Վենետիկի հանձնաժողով խնդիր էր տեսել, որ նոր սահմանադրությամբ կարող է իշխանությունների հավասարակշռության սկզբունքը խախտվել։ Վճռաբեք դատարանի դատավորներն ընտրվելու են ազգային ժողովի կողմից, որտեղ ի դեպ պետք է կայուն մեծամասնություն լինի։ Հովհաննես Մանուկյանը հատկապես այս ձևակերպման հետ համամիտ է։ Խնդիրն այն է, որպեսզի այդ ձեր ասած իշխանությունների բաժանման և հավասարակշռման ճիշտ լուծումների արդյունքում մենք կարողանանք հասնել նրան, որ անկախ նրանից ով է նշանակում այդ դատավորին, այդ նշանակողը և հատկապես ազատողը հնարավորություն չունենան նրա ամենօրյա գործունեությանը միջամտել, արդարադատությանը միջամտել։ Նշենք նաև, որ ազգային ժողովի ընտրության կարգի և կենտրոնական ընտրական հանձնաժողովին վերաբերող դրույթներ ուժի մեջ են մտնելու հաջորդ տարվա հունիսի 1-ից։